تاسنه ستاره کان دغه مېره اسکیری مې چشمه بانم چم دسه نه باری دبروسکا اور کوم ناګیر تا نه سپورت سالونی باواګانن فزیکابس اوجه اوجه اورناګ اورناګ انځه همار ګوزه یو راستر مې سپورت سالو مې نه یې سمې ګالونڅ نه چ منا ینکان انګرنر اونی مېګال ګېغره ساغ اونی نورمال پایمانلرو نورمال پایمانلرو تاسک سور وین بارا بینګه շատ դժվար է քարապ տեղաները թուրքի կրանից է թուրքերը միշտ անգամ հարցագին ձի են կողցի տուն են մտել կով են տարել իշքան կով են տարել հեշ մեկը չսեդ իմ կովը ստարա բաներ հա ինչ չեն ասում ցիաներուն տարան այնտեղ կարագեցին մեկին էուրան է մերս բերությունը կամ պագրանիչնիկը ուրդեր հասկի մեր գյուղն է մեր բնակավայրն է մենք կան կերթանք մեզի հաջելի չէ ճարտավինքը մեկի չմա որ ասենք դիվիճակի չեղար հիվանդեղար անպայման պիտի մահանաս չմահանալու դեպքում զանգեստի սկորի սկորին աշտետորի ես տունեն տունա դա այդիկ մեր պայմաններն է